Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Այլևս Հայաստանի Հանրապետություն, այլ ինչպես շատ սովորական ձևերով, օրինական ճանապարհներով, որ Կտրիչ Ներսիսյանը մի անձնավորություն է, որ տասնյակ տարիներով ոչ լեգիտիմ ընտրված ղեկավարներին հարգանքը բարձր մակարդակի տեղը պահելով ծառայություն է մատուցել։ Ոչ լեգիտիմ իշխանություններին, կեղծիքներով ընտրված, քաղաքացիներին կրակած, սպանած, Հոկտեմբերի 27-ին ոնց եղավ, մի հատ չասեց։ Ներողություն, ընտրված ոչ լեգիտիմ ղեկավարներին հնազանդ հարգանքը բարձր մակարդակի պահելով ծառայություն է մատուցել, բայց լեգիտիմ իշխանությունը, լեգիտիմ իշխանության դիմակայում է, ձայն Աստծո, ձայն բազմաց։ Այսօրվա իշխանությունը այդ կարգախոսով ընտրված իշխանություն է։ Աստվածաշնչում գրված է ձայն Աստծո, ձայն բազմաց։ Կտրիչ Ներսիսյանը Աստծո տունը արևանգած, ուխտակրոնությունը խախտած, շնացած, Կտրիչ Ներսիսյանը Աստծո տունը ազատելու է, ազատելու է իր արևանգությունից։ 18 թվականից ազատվեց այդ կիլլերների, այդ խուլիգանների արևանգությունից, այդպես էլ Աստծո տունն է ազատվելու Կտրիչ Ներսիսյան, ուխտակրոնությունը խախտած, շնացած Կտրիչ Ներսիսյանի արևանգությունից։ Հայ մարդը այլևս թույլ չի տալու իր սեփական պետությունում ինչ որ մի հատ ինստիտուտ, մի հատ սրբություն արևանգած լինի ինչ որ մի հատ տհաճ անձնավորության կողմից։ Փոխանցեք ձեր ոչ հաճելի տհաճ անձնավորության Կտրիչ ծայրապետին։ Գնացեք փոխանցեք։ Էլ ավել պակաս տեղ ես խնդրում եմ, հարգելով ձեր աշխատանքը, մարդկանց մի սադրեք։ Մարդկանց մի սադրեք, որ մարդիկ է ոգևորված մի բան ասեն, կտրեք, գցեք, ասեք, օй, վարչապետի աջակից է, լսեք։ Այո, դուք կտրում եք, դուք գցում եք, ոնց ձեզ պետքն է։ Այս ամբողջ իրականությունը եւ ճշմարտությունը էս է, տեղավորեք, համակերպվեք, համակերպվեք։ Մենք համակերպված ենք, դուք պետք է համակերպվեք։ Ով որ չի համակերպվելու, գցելու է իր ոտին եւ ցավոտ է լինելու օրենքով, օրենքով։ Էլ հասկացանք վարչապետի բերած արժեքներից, հարստությունից, բոլորդ ոգևորված, լեզուներդ ոտների տակ գցած, ափրցփեր, ապուշավարի, հիմավարի, էս փողոցներում կուրաժիտ եք կլնում։ Հասկացանք, հասկացանք։ Ճիշտ է, ձեր մասին, Ոնց պետք է ձեր ձեր մասին։ խոսում եմ։ Ես ձեր խոսալ ներողություն, ներողություն։ Ես ձեր ներողություն, ներողություն։ Ես ձեր խոսակցական, ես դուք